Ինչու է դանդաղում Հյուսիս հարավ ավտոմայրուղու աշտարակ թալին երկրորդ տրանշով շինարարությունը։ Վարչապետի զայրույթն ամռան այս նիստում ուղված էր տրանսպորտի կապի փոխնախարարին։ Երկրորդ անգամ եմ զգուշացնում ասած, ուսումնասիրեք, խոսվում է թե փողերը չկան, փողերը տարել են։ Խոսակցություններ են ասում, չգիտեմ հիմնավորեն անիմն է, ոչ որ ֆինանսավորման խնդիրներ, չգիտեմ, այդ իսպանական ընկերությունն է, չէ, չարիք է դա այս գործի մեջ։ Եվ այն Արարատի ճանապարհի խնդիրները մինչև այսօր անորակ։ Իսպանական կորսան կորվյամի ֆինանսական խնդիրն անձնապեսում հետ է Արթուր Առաքելյանը նիստից հետո լրագրողներին էլ անուն չտվեց։ Պարզաբանեց միայն, աշխատանքները ձգձգվում են ենթակապալորների դանդաղկոտության պատճառով։ Իսկ խոտան աշխատանքի համար ընկերությունը 70 միլիոնից 6 միլիոն դոլարը հետ է վճարել։ Տուգանել են, գործը ձեռքներից վերցնել չեն կարող։ Մեր հարաբերությունները սահմանված են պայմանագրով և պայմանագրի դրույթներին համապատասխան մենք հարաբերվում ենք։ Ուսումնասիրությունը կիսատ, բայց սոցփաթեթով քաղցարայողների հանգստի բաղադրիչի տպավորիչ չարաշահումներով էր հանդիպման եկել վերահսկիչ պալատի ղեկավարը։ Հերթով Թվարկետ, Ծաղկաձոր, Դիլիջան, Արզնի, Ջերմուկ, որտեղ հյուրանոց հանգստյան տան թղթերը նայում են, ամենուր բյուջեի տված փողերից տակով արած գումարներ են։ Վերահսկիչ պալատը հայտնաբերել է շուրջ 300 միլիոն դրամի տարբեր տիպի խախտումներ։ Սա այն դեպքում, երբ 69 տուրիստականից դեռ միայն 7-ի գործերն են նայել, շեշտեց Իշխան Զաքարյանը, ապօրինի կանխիկացումներ քրեական պատիժ ենթադրող բնորոշմամբ նեղացնելով տուր ոլորտը կանոնակարգող էկոնոմիկայի նախարարին։ Մինասյանը հստակեցրեց, այդ 17 միլիարդից ախր քաղցարայողները նաև կուտակայինի գումար են հաշվից հետ վերցնում ընդ որում օրենքով։ Կա նաև կրթության ֆինանսավորում, հիպոտեկ։ Նույնիսկ հայտարարությունների լիստեյեմ կայքում կարելի է սոցփաթեթ ծախելու դեպքեր հանդիպել։ Այն, որ խախտումներ կան, կասկածից վեր է հանգստի գումարների կասեցումից առաջ եկած մարդկանց դժգոհության թեմային անդրադարձավ վարչապետը։ Սողանցքը փակեն, ծախսը գուցե բյուջեն չընդմիջի էլ։ 2017 թվականի բյուջեի նախագծում մենք ընդգրկելու ենք այդ բաղադրիչը, ինչի մասին է խոսքը։ Օրվա մյուս ծանր քննարկումը հունիս-հուլիսի կարկուտների հետևանքները վերացնելու շուրջ էր։ Աղետի պատճառած վնասը շատ մեծ է, տուժած մարդկանց բոլոր պահանջները բավարարել հնարավոր չէ։ Այս հարցը մենք երկու շաբթի հանրապետության նախագահին քննարկել ենք և որոշում ենք կայացրել և փորձենք հնարավորինս օգնել մեր ժողովրդին։ Քանի որ բերքը կորցրած գյուղացիների մեծ մասը ֆինանսական վերցրած վարկը վերադարձնելու խնդիր ունի, Հովիկ Աբրահամյանը նաև նիստում կենտրոնական բանկի ղեկավարին խնդրեց միջնորդել մեկ տարով հետաձգել գումարների մարումը։ Միաժամանակ Արմավիրում 22 հակակարգտային կայան տեղադրելու, Լոռիում ու Արագածոտնում Սելավի քանդած ճանապարհներ ու Քամուկշած տանիքներ նորոգելու գումար տվեցին։ Փուլային ձևով կառավարությանն է ներկայացվել 104 միլիոն դրամի հատկացում։ Հաջորդ փուլերով Գեղարքունիքի Կոտայքի վնասներին կանդրադառնան։ Պահոստային ֆոնդից օրվա մյուս 22 միլիոն դրամի հատկացումը ոստիկանության համար էր։ Երկիրը սկսում է ընտրություններին ընդառաջ քաղաքացիների բոլոր 10 մատնահետքի բազայի ձևավորում։ Սեպտեմբերի 1-ից նույնականացման քարտերի և կենսաչափական տվյալներով անձնագրերի տրամադրման ընթացքում մատնադրոշումներ վերցնելու համար մենք նախապատրաստում ենք ընտրություններ անցկացնել ավելի թափանցիկ և կառավարությունը իր պարտավորությունները սկսում է կատարել։ Օրակարգի տնտեսական նախագծերով կառավարությունը միաձայն թույլատրեց հարկերից ազատ ալյանս տնտեսական գոտում սկսել վարորդների խմածությունը չափող ալկոթեստերի, նաև ռազմական նշանակության գիշերային տեսանելիության ու ջերմատեսիլ սարքերի արտադրություն։ Պատվերը մեր ճանապարհային պարեկների կամ բանակի համար չէ։ Պարտանման հիմնական ուղղությունը Ռուսաստանի Դաշնությունն է։ Ամռան զբոսաշրջային սեզոնի թելադրմամբ գործադիրը որոշեց նաև դեպի Հայաստան այցելություններն ավելացնող տուրիստական միջազգային համաժողով կազմակերպել Երևանում։ Աշնանը, Հերմինե Բաղդասարյան, Ռոմիկ Խաչատրյան, Առաջին ալիք։